Պարոն գնդապետ, դուք ճիշտ էիք։ Ձեր ասածով ամեն ինչ արեցի, գործը բացահայտեցի, գողին բռնեցի, կոչումս բարձրացրեցին։ Արդեն կապիտան եմ։ Թույլ կտաք ուրախանալ։ Ուրախացի։ Պարոն գնդապետ, լավ լուր ունեմ։ Բա ինչ ես լացում։ Որովհետև հպարտանում եմ ձեզնով։ Ձեր օգնությամբ այն գործը բացահայտեցի, մայոր են տվել։ Շնորհավորում եմ։ Կարեն, էս փոխգնդապետի կոչում ես ստացել։ Դե հա, որ օգնեցիք այն գործը բացահայտեցի, կոչումս բարձրացրեցին։ Բա մի հատ ուրախանանք։ Դե, փոխգնդապետ մարդ եմ արդեն, մի քիչ լուրջ ա պետք պահել։ Չհասկացա։ Գեներալը ներս ա մտնում, ես ոտքի էլ չես ուզում կայնես, այ գնդապետիկ։ Կարեն, էդ ո՞նց ես քեզ պահում։ Կարեն չի քո համար, այլ պարոն գեներալ մայոր։ Բոլոր կոչումներից զրկել են, սերժանտ են տվել։ Հիմա գնալու եմ հաշվարկներում կանգնեմ մեքենաների շարժը կարգավորեմ։ Փաստորեն այդ Տոլոն չէր գողը։ Ես գիտեի, Կարեն։ Ո՞նց։ Ինա դու եք արել, բայց ինչի՞։ Որ երկնքից իջնես ու չափերդ ճանաչես։